Այսօր ջավախքի ավելի քան 8000 երիտասարդներ պատրաստ են մեկնել առաջնագիծ եւ կանգնել Արցախյան հերոսական ժողովրդի կողքին։ Նրանք պատրաստ են գնալու գիտակցելով, որ իրենք կրվելու են պատմական հայրենիքի համար, իրենց պապերի հողի համար։ Նրանք գնում են գիտակցելով, որ կրվելու են Վարդան Մամիկոնյանի, Նարեկացու, Դերենիկ Դեմիրճյանի, Կարեն Դեմիրճյանի եւ Վազգենի հողի համար։ Նրանք գնում են վերջապես գիտակցելով, որ իրենք պայքարելու են իրենց համար, մեզ բոլորիս համար, հայ ողջ ժողովրդի համար։ Մոսկվայի հայ համայնքի նախագահ Նորայր Թևանյան, ձեր խոնարհ ծառան։